միասնական տոմսային համակարգի նորամուծություններին նշեմ, որ արդեն իսկ վերգետնյա շարժակազմում, այսինքն բոլոր ավտոբուսներում և միկրոավտոբուսներում հնարավոր ավճարում է իրականացնել ֆիզիկական բանկային քարտերի միջոցով, Հայաստանի Հանրապետության բանկերի կողմից թողարկված. Այս գործարքները միջնորդավճար չեն ենթադրում վճարման քաղաքացիների կողմից, այսինքն ծրագիրը իրականացնող կազմակերպության, տլսել ընկերության կողմից այս միջնորդավճարները վճարվում են։ Ամեն դեպքում կհորդորեմ քաղաքացիներին, եթե ցանկանում են, եթե վստահ չեն, որ ամբողջությամբ գիտեն իրենց և բանկի միջև պայմանները, միահատ լրացիչ ճշտում կատարեն կոնկրետ իրենց քարտի թողարկման պայմանների մասով, որպեսզի վստահ լինեն, որ ինչ-որ լրացիչ վճարներ ստեղ գանձման ենթակա չեն։ Նշեմ նաև, որ նախատեսում ենք այս շաբաթվա ընթացքում այս գործարկումից հետո, եթե ինչ-որ խնդիրներ ի հայտ գան, շատ խնդրում ենք քաղաքացիներին դրանց մասին հայտնել և դրանք կստանան շուտափույթ լուծում, որից հետո նաև վճարման հնարավորությունը կնախատեսվի նաև մետրոպոլիտենում։ Նոր շարժակ